Երևի սկսեմ ներքաղաքական իրավիճակից Ադրբեջանում, հետո անցնեմ արդեն Արցախի շուրջ և արտաքին քաղաքականին։ Ներքաղաքականի մասով Ադրբեջանը հիմա մոտավորապես վերաբերում է այն իրողությունը, որը մեզ մոտ էր առաջին Արցախյան պատերազմից հետո։ Իրենք հաղթել են պատերազմում, բայց էйֆորի անկամաց-կամաց այնտեղ արդեն սառում է և ի հայտ են գալիս բոլոր սոցիալական և տնտեսական խնդիրները թեթևանքների։ Երկրի ներսում սկսած, չգիտեմ, պատերազմի վետերանների սոցիալական ապահովման խնդիրներից մինչև ինքնասպանությունների, պատերազմի մասնակիցների ինքնասպանությունների դեպքերի կտրուկ աճ, այդ սոցիալական բողոքը այնտեղ կամաց-կամաց սկսում է զարգանալ։ Ալիևը իհարկե հնարավորինս ֆինանսապես փորձում է այդ հարցը լուծել, պետական բյուջեն աննախադեպ մեծ սոցիալական ծախսեր ունի 2022-ին և նավթի գազի գների կտրուկ աճի հետ պայմանավորված այդ ավելցուկը ֆինանսական, որը ստացավ Ադրբեջանը այս կարճաժամկետ, հնարավորությունը ստացավ այդ ամբողջը փորձեցին ուղղել նաև սոցիալական խնդիրների լուծմանը, բայց այնուամենայնիվ կոնցեպտուալ Ադրբեջանը ներսում ունի ավելի շատ հիմա սոցիալական բողոքի մեծ ռիսկեր, այդում նաև նույն փախստականների խնդիրը, որոնց խոստացել էին, որ իրենք շուտով վերադառնալու են, բայց պրոցեսը ձգվում է, որովհետև բավականին դանդաղ են շինարարական աշխատանքները գնում, այսինքն Ադրբեջանը հիմնական իր ծախսերը անում է ենթակառուցվածքի և հիմնական ռազմական ենթակառուցվածքի վրա, ամրացնելու և զրոյից կառուցելու, դա ճանապարհներ, օդանավակայաններ և այլն։ Խաղաղբնակչության վերաբնակեցման պրոցեսը բավականին բարդ և դանդաղ է գնում, առաջին հերթին ֆինանսական միջոցների պատճառով, ծղության, որովհետև Ադրբեջանը ակնկալում էր մեծ հաշվով, որ ներդրումներ կգան, բայց բանակցությունները բավականին ակտիվ ատանց 1.5 տարի, այնուամենայնիվ այդպիսի մեծ ֆինանսական հոսք դեռ չի նկատվում երկու հիմնական պատճառներով, առաջինը դա անվտանգության խնդիրն է, որովհետև ներդրողները ուզում են ունենալ երաշխիքներ և երաշխիքները պայմանավորում են այդվում նաև խաղաղության պայմանագրով, որը պիտի կնքվի և դա է պատճառը, որ Ադրբեջանը շտապում է փաստաթղթի ստորագրման հարցում։ Երկրորդը դա Ադրբեջանի ներսում կոռուպցիայով պայմանավորված տենդերների ոչ թափանցիկ լինելն է, դատական համակարգի ոչ լիարժեք գործելն է և այլն։ Այսինքն ներդրումների մասով դեռ Ալիևի սպասումները չեն արդարանում և հետևաբար ամբողջ այդ բեռը ֆինանսական մնացել է պետության վրա և Ալիևը հնարավորությունները չունի, հա, տասնյակ միլիարդավոր դոլարների ներդրում անել պրոցեսի մեջ հիմա։ Դրա համար կենտրոնացել է ավելի շատ էլի կրկնեմ ենթակառուցվածքի վրա, որը հետագա պատերազմի համար իրեն անհրաժեշտ է Արցախում, օկուպացված տարածքներում Արցախի։ Մոտավորապես սա է պրոցեսը ներքաղաքական։ Արտաքին քաղաքականը հիմա կիզակետում է Եվրոպայի հետ համագործակցությունը, էլի նավթագազային սեկտորում, բայց այստեղ երկու կարևոր բան է պետք հաշվի առնել, որ և Ալիևը դա բազմիցս շեշտել է և իրողությունն էլ այդպես, որ ադրբեջանական գազը ինքը չի կարող ռուսական գազի փոխարինող լինել կամ ինչ-որ կերպով մրցել ծավալներով Եվրոպայում և այդ նաև դա պայմանավորված է Ադրբեջանում նավթագազային պաշարների բավականին սահմանափակ քանակներով և էլի ենթակառուցվածքի բացակայությամբ։ Հիմա ինչ է փորձում անել Ադրբեջանը այս պարագայում։ Առաջինը՝ բերել նավթագազային սեկտոր Եվրոպայից նոր պայմանավորվածություններ և նոր ներդրումներ, որպեսզի կարողանա 5-6 տարի անց
ապահովել ինչ-որ ծավալներ, որոնք էլի կրկնեմ սահմանափակյան բավականին։ Երկրորդ ուղղությունը դա փորձում է պայմանավորվել Կասպիստովի այլ պետությունների հետ, նույն Թուրքմենստանի կամ Ղազախստանի հետ, որպեսզի ուղի իր նավթագազային արտերիաներով ի էներգետիկ ռեսուրսները։ Դեռ մասամբ հաջողություն կա Թուրքմենստանի հետ բանակցություններում, մյուս պետությունները դեռ այսպես ռիսկերն են հաշվարկում այդ համագործակցության, և այստեղ շատ հարցականներ կան Կասպիստովում, որովհետև գիտենք դեմարկացիայի պրոցեսը դեռ չի կայացել, և այստեղ Իրանը որոշիչ դեմ կողմն է այդ պրոցեսի մեջ, որը թույլ չի տալիս առանձնապես Ադրբեջանին իրեն լավ զգալ։ Եվրոպացիները այնուամենայնիվ Ադրբեջանի հետ համագործակցում են հաշվի չառնելով, որ այդ երկրում ավտորիտար և դիկտատուրայի ռեժիմ է, որովհետև երբ որ հերթը հասնում է գազին և իրենց կոմֆորտին, իրանք խնդիր չեն տեսնում, համագործակցել են Ադրբեջանի հետ, որը իրենց իսկ զեկույցներով կամ տարբեր միջազգային կառույցների հայտարարություններով դեմոկրատիայի շատ հեռու է, խախտվում են մարդու իրավունքներ, այդտեղ կա կոռուպցիա եւ այլ։ Այսինքն, երբ որ հերթը հասնում է ռեալ պոլիտիկին, եվրոպացիները հիմա Ադրբեջանի հետ բավականին այսպես բարիդրացական շփումների մեջ են տնտեսական ոլորտում։ Ինչ վերաբերվում է դիվանագիտական աշխատանքին Ադրբեջանի, ինքը բավականին կոմպլիմենտար է եւ ռուսական կողմի հետ բավականին ակտիվ աշխատում են, այդվում նաև, օրինակ, ի տարբերություն ամերիկյան կողմի, Նարիշկինը այս կատարեց եւ այստեղ եւ Ադրբեջան, եւ Իրանի ներկայացուցիչները նույնպես այցելեցին այստեղ եւ Ադրբեջան, կարծում եմ, որ այդ պայմանավորվածությունները, որոնք հիմա բանակցվում են, այդվում նաև այսպես կոչված Անգեզուրի միջանցքի վերաբերյալ, հիմա քննարկման ակտիվ փուլում են։ Ես վստահ չեմ, որ այստեղ մենք ունենք սուբյեկտայնության այն մակարդակը, որ այդ որոշումների վրա ազդեցություն ունենան, պետական մակարդակով և մեր շահերը հաշվի առնվեն, ես կարծում եմ տարածաշրջանի ավելի մեծ խաղացողները առանձնապես մեր կարծիքը այստեղ հաշվի չեն առնում։ Չնայած մյուս կողմից ես նույնիսկ վստահորեն չգիտեմ, իսկ որն է մեր պաշտոնական դիրքորոշումը կոմունիկացիաների բացման ռիսկերի վերաբերյալ, որովհետև ես հստակ ձևակերպում մինչ օրս դրա շուրջ չեմ տեսել։ Ադրբեջանը բավականին հստակ ձևակերպում ունի և ֆորմատի վերաբերյալ, և անխափան տեղաշարժման վերաբերյալ այդ Զանգեզուրի միջանցքով իրենք պահանջում են, որ նույն Լաչինի միջանցքի իրավական ֆորմատը գործի Զանգեզուրի միջանցքի դեպքում, և շատ ակտիվ այդ ենթակառուցվածքը արդեն պատրաստում են, մյուս տարի պատրաստ կլինի ավտոմոբիլային ճանապարհը, 2024-ին արդեն երկաթգիծը մինչև Հայաստանի սահման, իսկ հայկական կողմից որտեղ և ինչպես և ինչ է կառուցվելու, մինչ օրս մենք փաստացի հստակ ձևակերպում չունենք, նաև չունենք հստակ ձևակերպում, օրինակ, մեր տնտեսական ձեռքբերումները սահմանների բացումից, հաշվարկներ ինչ-որ, իսկ Ադրբեջանը դա էլ արդեն բավականին այսպես ակտիվորեն հրապարակում է և բանակցում է նաև կենտրոնական Ասիայի, օրինակ, պետությունների հետ, Չինաստանի հետ, տարանցիկ ուղիները իրենց շահերից բխող ձևաչափով օգտագործելու համար, ինչ է անում հայկական կողմը, օրինակ, այդ մասով, տրանսպորտային կոմունիկացիաների մասով, միջազգային, ես ազնվորեն չեմ տեսել այդտեղ որևէ ակտիվ աշխատանք, դրա համար այս մասով ցավոք սրտի ոչինչ ասել չեմ կարող։